Իրավական շաբաթ։ Կարմիր գծանշաններով առանձնացված վճարովի կայանատեղիների հետ մրցակցելու են գալիս դեղինով առանձնացված ծառայողական ավտոկայանատեղերը։ Վարորդները դժգոհում են, ոստիկանությունն էլ չի հերքում, ճանապարհային նշանները հաճախ սխալ են տեղադրված և հակասում են գծանշաններին։ Ծառայողական ավտոկայանատեղ Երևանյան փողոցներում հանդիպող այս գրությամբ ցուցանակները հուշում են, որ այստեղ կայանել կարող են միայն տարածքը վարձակալող ընկերության ծառայողական ավտոմեքենաները, իսկ նման կայանատեղերը ներկայումս 34-ն են։ Թե ինչ իրավական կարգավորումներ կան եւ ինչպես են վարորդների իրավունքները սահմանափակվում այս դեպքում, ոլորտի մասնագետների հետ զրուցել է Զարաման Ուչարյանը։ Երևանի փողոցներում կարմիր գծանշաններով առանձնացված ավտոկայանատեղերի հետ մրցում են նաեւ դեղին գույնով գծանշվածները։ Մասնավոր ընկերությունը ծառայողական ավտոկայանատեղի հանձնվում է քաղաքապետարանի ավականու որոշմամբ բարձակալության հիմունքներով։ Ընկերության սեփականատերը կարող է սահմանափակել այլ ավտոտրանսպորտային միջոցների կայանումը տվյալ տարածքում։ Այս մասին ի պատասխան մեր հարցմանը պատասխանել են քաղաքապետարանից։ Փաստաբան Արամաստի Վիդյանը խոսում է այն մասին, որ վարձակալվող տարածքների համար վճարվող տուրքերի չափի փոփոխության հետ կապված փոխվում է նաև դրանց նպատակայնությունը։ 80,000 դրամ վճարում է այն դեպքում, եթե այդ ծառայողական ավտոկայանատեղից կարողան օգտվել նաև այլ անձինք, և 100,000, եթե ինքը ցանկություն չունի, որպեսզի որևէ այլ անձ օգտվի, այսինքն բացառապես իր ծառայողական ուրեմն ավտոմեքենաները։ Բնականաբար հաշվառնով այդ գումարի տարբերությունը, այսինքն 80,000 և 100,000, այսինքն այն անձը, որ ի վիճակի է վճարել, ասենք 80,000, կարծում եմ, որ իր համար խնդիր չի, որպեսզի վճարի նաև 100,000, դրա համար այդ 20,000 ինքը պատրաստ է ավել վճարի, որպեսզի ոչ մեկ չօգտվի։ Սրա հետևանքով որոշակիորեն սահմանափակվում են այն վարորդների իրավունքները, ովքեր 1 տարի քաղաքի ավտոկայանատեղերից օգտվելու համար գումար են վճարել։ Երբ ավելանում են ծառայողական ավտոկայանատեղերը, նվազում են կանման այն տեղերը, որոնց համար վարորդն արդեն վճարել էր։ Այստեղ շատ հետաքրքիր պետական մեխանիզմ է աշխատում, այսինքն պետությունը ամեն ձև փորձել է այնպես անել, որպեսզի իր շահը, այսպես ասեմ, ունենա։ Այսինքն ինքը մեկ ավտոկայանատեղի վրա ըստ էության ստացվում է, որ երկու անգամ գումար է աշխատել, այսինքն մեկը վարորդներից և երկրորդ անգամ արդեն ուրեմն համապատասխան ծառայողական ավտոկայանատեղի համար վճարած սուբյեկտներից։ Մեր այն հարցին, թե արդյոք վարորդների համար դժվար չի լինելու կողմնորոշվել տարածքը ծառայողականը, թե ոչ, քաղաքապետարանից պատասխանել են։ Գետնանշումը հանդիսանում է կայանատեղերի կահավորանքի տարերից ընդամենը մեկը և առանձին ինքնուրույն չի գործում։ Վարորդները պարտավոր են կողմնորոշվել նաև ճանապարհային նշաններով և ցուցանակներով, իսկ այդ պարագայում որևէ թյուրիմացություն չի առաջանա։ Մինչդեռ իրավաբան Հովանես Խուդոյանը գտնում է, որ անգամ ցուցանակների առկայության դեպքում վճարովի ու ծառայողական կայանատեղերը շփոթելու հավանականություն այնուամենայնիվ կա։ Այդ ցուցանակները անծանոթ մարդու համար բավականին հեշտ է շփոթել։ Կարող անձը չկողմնորոշվի, դա որ ցուցանակն է ծառայողական կայանատեղի ցուցանակն է, թե բան միայն մոտիկանալով կարդալով բովանդակությունը կարող պատկերացում կազմել, թե ինչի մասին է խոսքը, այդ ընթացքում հնարավոր է թույլ տալ հաղթումներ կամ չկողմնորոշվի երտևեկությունը ճիշտ կազմակերպելու հարցում։ Իրավաբանը նշում է մի կարևոր հանգամանք եւս. ծառայողական ավտոկայանատեղի վարձակալողները իրավունք ունեն արգելելու այլ մեքենաների կայանելը եւ ոչ կանգ առ կատարելը։ Ստացվում է, որ եթե անձ ուղղակի ուզում է, չգիտեմ, ուղևոր իջեցնի այդ տարածքում, իրավունք ունի կանգ առ կատարի, ուղևոր իջեցնի եւ շարունակի ճանապարհը։ Այդ հարցի շուրջ առանձնատուկ մի հանգամանք էլ կա, որ կազմակերպիչները շատ հաճախ ինչ-որ ինքնաժեն ցուցանակներ, շղթաներ եւ այլ ինչ-որ բանով սահմանափակում են այդ տարածքում ազատ տեղաշարժը, ինչ իրավասությունը իրանք չունեն։ Վերջերս վարորդները մեծ աղմուկ են բարձրացել Հրաչյա Քոչար փողոցից դեպի Բարշալ Բաղրամյան պողոտա տանող ճանապարհին տեղակայված նշանների վերաբերյալ, բողոքելով, որ տեսանելի չեն և գծանշանները չեն համապատասխանում ճանապարհային նշաններին, մինչդեռ վարչական մարմինը նման պայմաններում տուգանկացնելու մասին որոշում է ընդունում։ Որքանով է իրավաչափ ճանապարհային ոստիկանության նման գործողությունը և ինչ պատճառաբանումներ են տալիս խնդրի վերաբերյալ, այս և նմանատիպ այլ հարցերի շուրջ Լաուրա Մամյանը զրուցել է ոլորտի մասնագետների հետ։ Մանրամասն ռեպորտաժում։ Հրաչյա Քոչար փողոցից դեպի Մարշալ Բաղրամյան պողոտա տանող ճանապարհի երթևեկության փոփոխությունը շատ վարորդների դժգոհություններ առաջացրել։ Պատճառը միևնույն հատվածում տեղադրված երկու տարբեր իրար հակասող ճանապարհային նշանների առկայությունն էր, որի անհրաժեշտության պայմաններում անգամ վարչական մարմնի կողմից վարորդները տուգանվում էին։ Սա առաջին և միակ դեպքը չէ։ Անդրադառնալով խնդրին, նշում է փաստաբան Լուսինե Մկրտչյանը, հավելելով, որ շատ են դեպքերը, երբ ճանապարհային նշանների և գծանշանների միջև հակասություններ են լինում։ Բացի այդ, նախազգուշացնող նշանները, պես նաև լուսանկարահանող արագաչափ սարքերը, երբեմն տեղադրված են լինում այնպիսի հատվածներում, որ ուղղակի հնարավոր չէ տեսնել, ինչն էլ շփոթության մեջ է գցում վարորդներին։ Հնարավորինս տեսանելի վայրում պետք է լինի վարորդների համար, կոնկրետ վարորդների համար, քանի որ ճանապարհային նշաններով է պայմանավորված վարորդների համար որոշակի իրավունքների և պարտականությունների ծագում, այսինքն ճանապարհային նշաններով ապահովվում է հենց վարորդների համար կանխատեսելիության
սկզբունքի իրացումը։ Պաստաբանը հղում է կատարում ճանապարհային երթևեկության մասին կոնվենցիային, ըստ որի ճանապարհային նշանները, լուսային ազդանշանները և գծանշումը պետք է հեշտությամբ ընկալելի լինեն։ Իսկ եթե պատկան մարմինների կողմից չի ապահովվել այս պայմանը և վարորդը տուկանվել է, ապա լավագույն տարբերակը ակտիվ բողոքարկումն է։ Ցանկալի է, որ տվյալ տեղանքի, որտեղ որ ենթադրյալ իրավախախտումը արձանագրվել է, այդ տվյալ հատվածում արդյոք եղել է այլ ճանապարհային նշան, որին որ ինքը հետևել է։ Այն նման փաստական հանգամանքները հաշվի առնելով կարելի է վիճարկել ու ինչու՞ չէ նաև հաջողություն հասնել։ Ճանապարհային ոստիկանությունից չեն հերքում, որ որոշ վայրերում կա ճանապարհային նշանների տեսանելիության և գծանշանների հակասության խնդիր։ Իրավաբանական վարչության պետ Արմեն Չիլինգարյանը այս հանգամանքը բացատրում է օբյեկտիվ պատճառներով և նշում է, որ հարցը գտնվում է իրենց ծառայող կարգախմբերի ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Իհարկե չեմ բացառում, որ կարող են լինել դեպքեր, որոնք որ այդ հատվածները ընդգրկված չլինեն մեր ծառայողների երթուղում և որոշակի ժամանակահատված վրիպի մեր աչքից, բայց այս դեպքում էլ մեզ օգնության են գալիս քաղաքացիները իրենց ահազանգերով, մենք ստանում ենք այդ դրամասին, ստանում ենք բազմաթիվ ահազանգեր, որ ես ինչ վայրում նշանը չի երևում, կամ ես ինչ ծառի ճյուղի պատճառով, կամ ես ինչ վայրում ինչ-որ բեռնատար երկար ժամանակ կանգնել և փակել է նշանը, ասենք տվյալ ճանապարհով և մեր կողմից բնականաբար նույնպես օրենսդրությամբ նախատեսված միջոցները ձեռնարկվում են։ Այն հարցին, թե որքանով է իրավաչափ, երբ միևնույն վայրում տեղադրված են լինում տարբեր նշաններ, Արմեն Չլինգարյանը պատասխանեց. Բոլոր այն վայրերում, որտեղ հիմնական գծանշումը և նշանը հակասում են միմյանց, դա այսպես ասենք, տեսականորեն չպետք է այդպես լինի, բայց գործնականում լինում են դեպքեր, որ գծանշումը նշանը տեղակայված է, նոր նշան է տեղակայվում երթևեկությունը կարգավորող, նախկին գծանշումը համապատասխան ծառայության կողմից ճնջվում է, արվում է նոր գծանշումը, բայց որոշ հանգամանքներից ելնելով հին գծանշումը դեռևս մնում է որոշակի վայրերում տեսանելի, հատկապես գիտենք որոշակի լույսի այդ անկյան տակ տեսանելի է լինում։ Պարոն Չիլինգարյանը վստահեցնում է, որ բողոքի քննության ժամանակ, եթե պարզվում է, որ հին գծանշումն է վարորդին տեսանելի եղել, ապա նա չի ենթարկվում պատասխանատվության և որոշումը կայացվում է հոգուտ վարորդի։ Ահա այն ինչ առանցացել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։